5-րդ հրազդանի 5-րդ էներգաբլոկի կանոնումա եւ ատոմակայանի մետամորի ատոմակայանի կանոնումա ինչքան կազմում է մեր եւ էներգետիկ անվտանգության վրա եւ սակագների վրա։ Փետրվարի 1-ին, երբ որ մենք սահմանում ենք սակագները, իրանք վերցվում են հիմքում կանխատեսվող հաշվեքշիռը, այսինքն 2021 թվականից մինչև 22 թվականի էլեկտրաէներգիայի արտադրության հաշվեքշիռը դրվում սակագների հիմքում։ Այսինքն բոլոր այդ մատնանշված ծրխնդիրները մենք արդեն իսկ սակագները հաշվարկելիս իմացել ենք, այսինքն նույն ատոմականի 141-որ կանգառը ինչով է դա փոխհատուցվելու։